Նորին Սուրբ Օձություն դերդեր արամ առաջին գաթողիկոսի հովվապետական այցելության առիթով բազմիցս բերջախոս արդահայտություն կդավ այն ճշմարտությունը, թե հայ թբրոցը անոր ծարայող սպասարգուները, հայ աշագերտ նմանուգը, նաև հայ թբրոցին սադարող բարերարները հատուկ տեղ ունին Նորին Սուրբ Օձության հոգածության մեջ և անքիդե ըստ արժանվույն քնահադել զանոնք, որովհետև հայ թբրոցն ու մեր եկեղեցին կգազմեն մեր ազգի պահպանման ու քոյադևման գլխավոր հենարանները, աբակայի գերդման քրավականները։ Այս իրողությունը գործնական արդահայտություն կդավ շաբաթ 15 հոկտեմբերի երեկոյան Ֆերահյան ազգային վարժարանի Ավետիսյան սրահին մեջ տեղի ունեցած ճաշկերույթ հանդիպումի ջամփով։ Երեկոն գազմագերբված էր ազգային վարժարաններու խնամակալ մարմնի կողմէ գործակցությամբ ազգային վարժարաններուն։ Այսպիսով մեր գրթական համագարքը գուզեր պատիվի իր բաժինը ընծայել հովվաբեդին, վայելելով անոր ներկայությունն ու լսել հորդորները և պատգամը։ Շուրջ 500 հայորդիներ ընդառաջած էին նախաձեռնության։ Հրավիրված էին մեր վարժարաններու թաստիարակները, արի քնահադանք անոնց անցնդիր ծառայությանց և հայկական ուսումնարանին առանց կգազմելու անոնց արժանիքին։ Հյուրընկալությունը հանցն արած էր Դերևդիգին Օսկո և Երան Գիրագոսյան բարերար ամոլը։ Վեհապար հայրաբեդը սրահ ժամանեց ընկերակցությամբ թեմիս բարեխնամարաչնոր, Բարձրաշնոր Տեր Մուշեա Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի և հոդնգայս ծափողջույններով թիմավորվեցավ ներկաներուն կողմէ։ Ներկային միապանու քահանահայրեր, ազգային կենտրոնական վարչության և թեմիս ժողովականության ներկայացուցիչներ, Հոհիթա կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչն ու անդամներ, խնամակալ մարմնի անդամներ, վարժարաններու տնօրեններ և ուսուցիչներ, կուսակցական և միութենական ներկայացուցիչներ ու աշակերտներու ծնողներ։ Ճաշի սեղանի շուրջ ստեղծվեցավ մտերմիկ մթնոլորտ, որուն հավելյալ համեմ դրամատրեցին աշակերտները բարերով ու երգերով։ Խոսք արին խնամակալ մարմնի ադենաբեդ Դիարմարկ Գեդիկյան և ազգային Ֆերահյան վարժարանի տնօրեն Դիարժան Քոսակյան, որ հանցն արած էր հանդիսավարությունը։ Առաջնոր ցրփազանը ողջունեց ներկաները, հագիրջ կերպով անդրադարձավ հովվապետական այցելության։ Շուրջ 10 օրվան ընթացքին արձանագրված հանդիսություններուն, արարողությանց և հանդիպումներուն, որոնք տարբեր միջոցներով մարմնավորում է եղան Վեհապար Հայրապետի առաջադրանքներուն և հոգածու վերաբերմունքին։ Անհայտնեց, թե այս իրականության քաչաձանոտ Վեհապար Հայրապետը որոշած է այս երեկո Կիլիգյան իշխանի շքանշանով պատվել ու վարձադրել բարերարները։ Պարգևադրումը կատարվեցավ Վեհապար Հայրապետի ծերամբ։ Նորին Սուրբ Օձությունը թրվադիքով արդահայտվեցավ Գիրագոսյան ընտանիքին ու ընդհանրապես հայ թբրոցին ու եկեղեցվո զորակցող ազգայիններուն մասին, ապա նաև հանգամանորեն անդրադարձավ հայ թբրոցին ու հայ թաստիարակին առաքելության։ Վեհապար Տեր, իմ անունը Թալիշ Բաբայան է, ես Ջամյան ազգային վարժարանի ու թերորդ դասարանի աշակերտուհի եմ։ Մեզ աշակերտներիս համար այսօր պատմական ու անմոռանալի օր է, քանզի բախտն ենք ունենում վայելելու մեծի տանն Կիլիկիո, Նորին Սուրբ Օձություն Տերդեր Արամ առաջին Վեհապար Հայրապետի օրնաբեր այցելությունը և հանդիպումը Միացյալ Նահանգների այս հեռավոր ափերում ծնված ու մեծացած ամերիկահայ աշակերտներից հետ։ Մեր վայժարանի բոլոր աշակերտների անունից հայտնում եմ բարեկալության մեր ամենաջերմ զգացումներն ու արտահայտությունները ձեր սրբության օրնաբեր այցելության արդիվ։ Մեծապես երախտապարտ ու շնորհակալ ենք, որ եկել եք հանդիպելու մեզ աշակերտներիս և արժևորելու, թե հայրենիքից շատ հեռու այս ափերում մեծացած հայ տղաներն ու աղջիկները ինչ չափով են կապված մեր եկեղեցուն, հայրենիքին ու ավանդույթներին։ Վեհապար Տեր, մենք երջանիկ ենք զգում մեզ, որ մեր ծնողների շնորհիվ հաճախում ենք Ջամյան ազգային վարժարան, ուր վայելելով մեր ուսուցիչների ու տնօրենության գրգռանքն ու հոգատարությունը դաստիարակում ենք հայեցիորեն, սերճում ենք մեր մայրենի լեզուն և կրթվում ենք արհեստագիտական արդիական հնարավորությունների օգտագործմամբ։ Թեև շատ հեռու, բայց և այնպես մենք ապրում ենք հայրենիքով։
Ամեն տարի մեր բաժարանի 8-րդ ավարտական դասարանների աշակերտները այցելում են Հայրենիք, շփվում ու ծանոթանում են Արցախից մեզ միացող աշակերտներին ու կարոտով շնչում Հայրենի օդն ու ջուրը։ Մենք ևս այս տարի անհամբեր սպասում ենք, որ սուրբ զատկված տոնական օրերին այցելենք Հայրենիք, կարոտած աչքերով ու հոգով ողջունենք լեռների լեռ բիբլիական Արարատին, խոնարհվենք օշականի վանքի մեծ հայր Սուրբ Մեսրոպ Մաշտոցի գերեզմանի աչքերով։ Ծիծեռնակաբերդում աղոթենք մեր նահատակների հոգիների խաղաղության համար, հպարտանանք սարդարապատով ու վայելենք մայրաքաղաքների մայրաքաղաք Երևանի հարազատությունը։ Վեհապարտ Տեր, մեզ աշակերտներից համար անսահման քաջալերանք եղավ, երբ 2011 թվականը հռչակեցիք հայ մանուկի տարի և կարևորեցիք հայեցի դաստիարակվելու ըսպիրքում հայ մնալու հրամայականը։ Որդիաբար խոստանում ենք, որ հետևելով ձեր ծերության թելադանքներին պիտի հպարտություն դերենք մեր ծնողներին ու մեր ազգին, դառնանք եկեղեցասեր ու հայրենասեր ազնիվ հայեր, ստանանք բարձրագույն կրթություն, լինենք հայ դատի պաշտպան ու պահանջատեր հայեր և օրինակ հանդիսանանք եկող սերներին։ Կրկին մեր երջանկությունը ու ուրախությունն ենք հայտնում ձեր ծերության օրնաբեր ներկայության համար։ Դու ինձ համար միշտ թանկ ես, իմ հարազատ զուլագետ, քեզ հետ է միշտ իմ կյանքս ու երազները քեզ հետ։ Հե երկիր արաքս, իմ բախտին երազ, ճան արաքս թե երկիր կարոտնիմ, դու իմ մտերիմ։ Հեյ երկիր արաքս, իմ բախտին երազ, ճան արաքս թե երկիր կարոտնիմ, դու իմ մտերիմ։ Դու իմ սիրովը կանես, իմ սրտակի զուլագետ, կանգնել եմ լուր ինչ կանես, քո ափերին ծաղկավետ։ Հեյ երկիր արաքս, իմ բախտին երազ, ճան արաքս թե երկիր կարոտնիմ, դու իմ մտերիմ։ Հեյ երկիր արաքս, իմ բախտին երազ, ճան արաքս թե երկիր
սատեսություն չէ, մեր բախտութենեն եկող ճշմարտություն է, իրողություն է, փորձառություն է։ Ինչպես պատմի չգսե, քրիստոնյական հավատքը մեր մորթին քույնը սկեցավ։ Հայություն ու քրիստոնեություն իրար հետ սերդորեն ընտելու զվեցան, հայերան դրշկանակե քրիստոնյալը, ու մեր ժողովրդի յանքերներ լավ քրիստոնյալը դրշկանակե լավ հայելա։ Այս է հիմնականը։ Իմ հայրապետական պատկաններուս, մտածումներուս, զրույցներուս ընթացքի երեք առաջնահերթություններ մեկը թարմա հայ դպրոցը։ Եվ պետք է այդպես լարայել մեր ժողովրդի բոլոր զավակներում և աստվածաքային այս թեմի համար։ Հայ դպրոցը սիրելիներ մեզի համար գերիստական է իր հայագերդումի ու մարդագերդումի առաջնությամբ։ Եթե չտամարան, մենք մեր քերակույրը պիտի կատարենք, որպեսզի հայ դպրոցը միշտ մնա կյանքում, միշտ մնա գենսունակ, իր կյանքով ու իր առաջնությամբ։ Շնորհիվ մեր բարեկամներուն, մեր բարեկամներուն և մեր ժողովրդի բոլոր զավակներուն, ինչպես մեր բոլոր կառույցները, նաև հայ դպրոցը պիտի մնա ու պետք է մնա կյանքում։ Ես կսպասեմ այն օրվան, երբ մեր ժողովրդի ունենալով զավակները կողքովիքան և մեծ գումարներ հատկացնելով հաստատեն հայ դպրոցի վերականգնումի ֆոնդը, հիմնադրամը, փոխանակ օդարներում, ուրիշ համալսարաններում հսկա գումարներ տրամադրելու, անհրաժեշտ է, որ մեր հարերանները, մեր հարուստները հատուկ գիտակներով նյութական հատուկ մասնակցության ըստուրքի մեջ, այս երկրի մեջ, հայ դպրոցի բնության, մեր ժողովրդի ավագայի նոր սերունդի պատրաստության համար համահայկական ֆոնդը հաստատեն, որպես իրավես այդ դպրոցը հեռու ամեն տեսակ նյութական դատուկները, մտահոգությունները շարունակե երանորով ապատկտով ու նվիրումով իր սրբազան առաքելությունը։ Եվ այսօր մենք ուրախ ենք, որ մեր քաղաքներն ես կան բարեկամներ, բարեկամներ, որոնք այս գիտակցությամբ կմասնակցին հայ դպրոցի, հայ եկեղեցվով, հայ ակումբին, հայ մշակույթին, հայ տարին հզորացման նվիրական առաքելությամբ։ Ահավասիկ այդ բարերարներն կգտնվի զույգ մայստեր դեր երկիրին Օսկո և Երան Գիրագոսյան։ Քիչ առաջ իրենց մասին սրբազանը խոսեցավ, սակայն խոսքեն ավելի և խոսքեն առաջ դու տեսած եք իրենց քոսը, քոսն է ամմա լավինացեք, որ ապրում է քարեկար գսեպանաստերը, խոսքը որ քնարքեց գլա գտրչի, քոսը գլա և առավասի զույգմը, որ անցնող արիները ընթացքին, հավատացին քորձին, վստահեցան ձեզի, վստահեցան հայ եկեղեցվով, վստահեցան հայ դպրոցին, վստահեցան հայ տարին, վստահեցան հայ մշակույթին, վստահեցան հայ ակումբին մեր կառույցներում, և դվին պիտի դան վստահաբար
Արադաս։ Ես ինեն քեի ճաշտար։ Ես ինեն ճանցա հանկության դարովի ճամբով։ Ես ինեն ճանցա Վատիկանի մեջ։ Ես ինեն ճանցա անստոր օրերում ընթացքին։ Եվ իրավես իրենց մեջ տեսա հայության լեզուն սիրտը։ Մեր ժողովրդի արժեքներու գենսակոծման համար նվիրված ընտանիքը, որ բուրախանան, կհպարտանան, մասնակցելով, ծառայելով մեր ժողովրդի, մեր եկեղեցվով, հայրենիքին, հանրապետության ծառայելով։ Հետևաբար, որպես մեծիտան ընկերություն կաթոլիկոս, մենք բարձր կգնահատենք իրենց կատարած նվիրյալ ծառայությունը ու փառարարությունը ընդհանրապես մեր ժողովրդին և հատկապես ձեր թևին։ Եվ որպես մեր սիրով կգնահատանքի արտահայտությունը, սա բահում ձեր բոլորին ներկայությամբ դեր երդիկին Օսկոն և Երանը կպարգևատրենք մեծիտան ընկիլիկյով կաթոլիկոսության բարձրագույն շքանշանով իշխանի շքանշանով։ Եմ ես ճաղույթը, ու մի ասագին միացա, ավար, եվ ընգով։